Նոյեմբերի 8-ը ռադիոլոգիայի միջազգային օրն է։ Այն ոչ միայն մասնագիտական տոն է, այլև հիշեցում, որ յուրաքանչյուր ճշգրիտ ախտորոշման հիմքում ռադիոլոգի գրագետ աշխատանքն է։ Ժամանակակից բժշկությունը դժվար է պատկերացնել առանց ռադիոլոգիայի։ Այն հնարավորություն է տալիս տեսնել անտեսանելին, ասում է Նաիրի բժշկական կենտրոնի ռադիոլոգիական ծառայության ղեկավար, ռադիոլոգների հայկական ասոցիացիայի նախագահ Կոստան Ղալումյանը։ Ռադիոլոգների օրը հնարավորություն է տալիս ընդգծելու բժշկության այս արագ զարգացող ճյուղի նշանակությունը և գնահատելու մասնագետների դերակատարությունը ժամանակակից առողջապահության մեջ, ասում է Կոստան Ղալումյանը։ Նա իր շնորհավորական խոսքն է ուղղում գործընկերներին։ Սիրելի ռադիոլոգներ, հարգելի կոլեգաներ, սիրով շնորհավորում եմ ձեզ ռադիոլոգիայի միջազգային օրվա հետ կապված։ Մաղթում եմ ձեզ բոլորիդ ու մեզ բոլորիս քաջ առողջություն, համբերություն և նորանոր մասնագիտական ձեռքբերումներ։ Շնորհավոր ռադիոլոգիայի միջազգային օր։